Привет, я Марина. Сегодня я пришла в лагерь. Мы сегодня купались, кушали и танцевали. Шли в разные места и даже увидел лошадей, собак, птиц. Потом мы пришли купаться. Здесь очень хорошо. У всех есть свои рюкзаки и вещи. У всех есть перед купанием свои тапки. И у всех есть полотенце, чтобы вытираться после купания. Все кушают два раза в день. Очень весело. Есть два бассейна, один холодный, а другой горячий. Некоторые дети думают, что горячий лучше, а некоторые, что холодный. И у нас сейчас лето. Мы очень любим купаться, идти в разные места и танцевать. Каждый день мы утром танцуем. А потом убираем бассейны и потом купаемся. Спасибо всем, пока. Пока. Давид, ինչ է իր անում նոր? Ես ինձ նոր ուտուիչ։ Բայց ըղել է արդեն ջիրը։ Պատրաստ է արդեն ջիրը։ Ինքը են թույլ ներկել է, իսկ ես ջրերը արդեն պատրաստ են։ Ահա։ Բայց ես էլ եմ այս ռանձի ձուտում, որ մեջը սև է, համով է։ Այս է շոտքը մեջ։ Այս տապ։ Այդ համով չի, ես տեղ եմ։ Դրեցինք, գործիքներ աշխատեցինք։ Հետո ունենք պլաներ մտածեցինք, որ այս տարի աճիպ մենք երեքով ուտենք, ադամներ դեր։ Մեզ հետ։ Իսկ մեզ չես հյուրասիրի, չեք հյուրասիրի, կհյուրասիրենք։ Ոչինչ, նստիր։ Բաները իրանց կտնկենք։ Ենք Մաքս հետո ու հայրիկները, մայրիկները կխնդրենք, հետո փող, նա կտան մեզ, այս երեքիս։ Հա, այդ փողի չէ կանելու։ Այդ խանութով, այդ փողով մենք կառնենք մեզ խանութ, այնտեղ կվաճառենք մեր խնձորները 400 դրամով։ 400 դրամով։ Մեկ իմ պապայի գործի տեղը մոտ, ինչ որ շինարարություն ունենք, ապա ուտեղ, ազատ տեղ կգտնենք ու կծախենք։ Ինչերը։ Խնձորները 400 դրամ։ Գիտեք դուք։ Բա 2 կիլո խնձորը ինչքան կանի։ 600։ Բա 3։ 1000, 1200։ Ահա, բա 4։ Ահա, 1000։ 1000։ 1000։